սար, քանդելուց հետո մենք հայտնաբերել ենք աղյուսի պատ, նաև նյութեր կան, պղնձից նյութեր և խեցեղենի բեկորներ, հավանական է այդ պղնձից նյութերը ինչ-որ երկաթի կամ փայտի վրա են ամրացված եղել, որովհետև երկաթն ու փայտը քայքայվել են, իրանց բեկորներն ամնացել։ Մասնագիտությամբ տնտեսագետ Արմեն Գասպարյանը 17 տարի է զբաղվում է Պեղումներով։ Այժմ նա մասնակցում է Պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի փրկարարական բնույթի Պեղումներին Երևանի կենտրոնում, Մանկական կամ նախկին Կիրովի այգում։ Սատուրնա ընկերությունը այգում շինարարական աշխատանքներ կատարելիս նկատել է մշակութային շերտերի հետքեր եւ դիմել կենտրոնին։ Ընդհանրապես մի մասն է մեր գտածոներին, բավականին հարուստ են։ Ունենք այս ծխամորճը, որը արաբատար դաջվածքով է, որ կարող է թվագրվել 15-17 մինչև 18-րդ դարեր, ամեն դեպքում դաջվածքը ուղարկել ենք համապատասխան մասնագետների, որպիսի հասկանանք, սա կարող է վարպետի նշանը լինել կամ ինչ-որ անվան մի մաս։ Մենք գիտենք, որ այստեղ եղել է ղանթարի շուկան և փոքր տեղամասերով, փոքր պեղավայրեր դնելով մենք բացեցինք, ինչպես տեսնում եք, աղյուսի պատերով, աղյուսի սալահատակով սենյակներ, կառույցների մնացորդներ, որոնք, ասենք, դուրս են գալիս մեր պեղավայրերի տարածքից, ավելի են ընդարձակվում, ընդլայնվում։ Արշավախմբի ղեկավար Մերի Սաֆարյանը նշում է, որ Երևանի փոքր կենտրոնը դեռևս 17-րդ դարի երկրորդ կեսին ունեցել է ջրամատակարարում և ենթադրում, որ գործ ունեն համակարգի ինչ-որ հատվածի հետ։ Այժմ փորձում են հասկանալ, թե ինչքանով են գտածոները համապատասխանում ժամանակաշրջանին։ Եզակի է ինքը, որպես այդպիսին ջրամատակարարման համակարգի մի մաս քահրիս կոչվածը, որը կարող է տուֆաշար թունելը լինել, ուղղակի հիմա պիտի բացենք, հասկանանք, ինքը պիտի իր կառուցվածքը տեսնենք ինչ է, և դա կոնկրետ Երևանի տարածքում միակն է լինելու, եթե դա իսկապես քահրիզ լինի, այսինքն մինչ այդ մենք չունենք, ոչ մի տեղ կոնկրետ պահպանված վիճակում չունենք։ Պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի հնագիտության բաժանմունքի վարիչ Հակոբ Սիմոնյանը կարծում է, որ գտածոները հին Երևանի վերջին փուլին վերաբերող կառույցներ են, հավանաբար 17-ից 19-րդ դարերից։ Եվ քանի որ Երևանի կենտրոնում խմելու ջրի, բարձրորակ խմելու ջրի կարիք միշտ եղել է, ապա մենք ունենք պատմիչների զվկայություններ, որ ուրեմն ժամանակակից ավան թաղամասից, այնտեղ ուրեմն որտեղ գտնվել է 40 աղբյուրը, բարձրորակ քաղցրահամ ջուրը բերել են այստեղ, դա շատ լավ նկարագրված է Երվան Շահազիզի հին Երևանը գրքում, և այդ տեսակետից մենք հիմա գրավոր վկայությունների իրեղեն փաստերն են արձանագրում։ Գտածոները Պեղումներից հետո կուղարկվեն գտածոների վերականգնման լաբորատորիա, որտեղ կմաքրվեն, կվերականգնվեն, իսկ Պեղումները դեռ մի քանի օր կշարունակվեն։